Ամերիկաբնակ դերասանուհի Անժելա Սարգսյանն, ինչպես արդեն հայտնել էր Star News-ը, վերջին շրջանում սոցիալական հարթակներում երկու ուշագրավ հրապարակում է արել՝ դստեր և նրա ընտրյալի մասնակցությամբ։ Առաջին հրապարակումը վերաբերում էր ամուսնության առաջարկության հուզիչ պահին, իսկ երկրորդն արդեն ԶԱԳՍ-ի արարողությունից կադրերին, որոնք արագորեն հայտնվել էին հանրության ուշադրության կենտրոնում։ Թեև դերասանուհին հրապարակումներով ակնարկեց դստեր կյանքի կարևոր շրջափուլը, այնուամենայնիվ նա մինչ օրս խուսափում է ավելորդ մանրամասներ ներկայացնելուց։ Շատերի ուշադրությունից նաև չի վրիպել այն հանգամանքը, որ Անժելա Սարգսյանը կարծես միտումնավոր չի բացահայտում փեսայի ինքնությունը, նախընտրելով անձնական կյանքը հնարավորինս փակ պահել։ Սակայն մեր հավաստի տեղեկություններով երիտասարդը վաղուց բնակվում է ԱՄՆ-ում և զբաղվում է բավականին լավ վարձատրվող աշխատանքով։ Մերձավոր շրջապատում նշվում է, որ նա կայացած և լուրջ նպատակներ ունեցող անձնավորություն է, ինչն էլ ըստ ամենայնի արժանացել է դերասանուհու ընտանիքի վստահությանը։ Մեզ մնում է հիշեցնել, որ Անժելա Սարգսյանը վերջին տարիներին մշտապես բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում և հազվադեպ է խոսում անձնական թեմաների մասին, նախընտրելով հանրության հետ կիսվել միայն կյանքի ամենակարևոր և հիշարժան դրվագներով։ Օրերս էլ դերասանուհին հրապարակում է արել՝ հանրությանը հայտնելով այն մասին, որ զույգը պաշտոնապես ամուսնացել է։ Սիրահարներն օրինականացրել են իրենց հարաբերությունները ջերմ ու համեստ մթնոլորտում։ Առաջարկում ենք դիտել հուզիչ հոլովակն առանց մեկնաբանության։ And you can look at each other and notice me. We are gathered here today in front of our witnesses for the purpose of uniting in civil matrimony. The contract of marriage received. You shall not Congratulations! Kiss one. Տարիներ առաջ Միացյալ Նահանգներ տեղափոխված Անժելա Սարգսյանը տևական դադարից հետո սկսեց նկարահանվել հեռուստասերիալներում և սիթքոմերում։ Նշենք, որ նա բավականին ակտիվ է իր ինստագրամյան հարթակում, որտեղ էլ հայտնել է դստեր նշանադրվելու մասին։ Անժելան հրապարակել է կարևոր օրվա լուսանկարներից մի քանիսն ու գրել. 10.11.2025։ Շնորհակալ եմ իմ Աստծուն իմ երեխաների համար։ Սիրտս լի է ուրախությամբ։ Իմ միակն ու անկրկնելին նշանվեց։ Թող իմ Հիսուսը օրհնի ձեր միությունը։ Շատ հուզված եմ ձեր հարսանիքի համար։ Նաև շնորհակալություն եմ հայտնում իմ մասնագիտական ընկերներին այս հրաշալի ֆոտոշարքն իրականացնելու համար։ Այժմ առաջարկում ենք դիտել Անժելա Սարգսյանի անձնական էջի սթորի բաժնից հոլովակներ անմիջապես նկարահանման տաղավարից։ Էս էլ իմ նոր կերպարը։ Ես Ալան եմ։ Սոսկալիում։ Այս են սիրուն պուպուշ տիկին։ Ամուսին։ Կինս ա, Ալան։ Գեղեցկուհի աղջիկս ա, Սոնան։ Քյարթու տղես ա։ Անունդ ի՞նչ ա տղաս։ Կերպար Բոբն ա, Բոբը։ Դեյվն է։ Այ շատ լավ։ Դեյվն ա, Սոնան ա, Բոբն ա, Աբոն ա, Աբոն ես եմ։ Եւ Ալան։ Եւ Ալան։ Ալան։ Սա մեր գժական ընտանիք է։ Եվ ես մեռնեմ սրտից։ Եւ ես մեռնեմ սրտից։ Ճշտի մեջ։ Ճշտի մեջ։ Ես լավ նկարահանում։ Ի դեպ, մեր այսօրվա գեղեցիկ լուքը ապահովել ա Կոնտերյանը։ Եվ այս զգեստները եւ ավելի լավ զգեստներ կարող եք ձեռք բերել իր խանութ շոռումից։ Ամեն առիթների համար։ Նույնը։ Մեր ընտանիքի ամենահետաքրքիր անդամը մեծ տղաս ա, ի դեպ։ Բավականին հետաքրքիր կերպարաժորը ստացել։ Կերպարի անունը Բաբ։ Նալու արդեն նկարվում ենք մոտավորապես 9 ժամ։ Մեզ abuse են անում այստեղ, հատկապես այս աղջիկը։ Անի, մի հատ ստեղ նայ, որ քո դեմքը ճանաչե։ Իմ դեմքը բոլորը ճանաչում են։ Այն ինքն ա մեզ abuse անում։ Արդեն ժամը 8-ն է, որ գիշերը ուշ ժամի նկարում ենք, մարդիկ հոգնած են, այս տեսքը Աղբերական մի հատ կադր, էլի խնդրում եմ։ Մի մութ բան եմ նայում, արժի ես մութ բան նայեմ։ Չեմ գիտեմ, արա վերևինը միացրու։ Սա էլի Սենց ես կողմ նայում եմ մութ ա դեմքը, ես կողմ նայում եմ, ահա շատ լավ է։ Okay, կա Աղջակի դուք արիք։ Սա նորմալ է, սա Արման, բումը մի հատ նայ։ Մի հատ ռոմանտիկան ցույց տուր մեզ։ Ցույց տուր, ինչ ես սարքել ինձ համար։ Բոլորին, այսօրվա մեր նկարահանումը այ այսենց սիրուն տեղում ա։ Ձիեր ենք քշելու, պուպուշ բաներ ենք տեսնելու։ Այստեղ նաև կա նիզակներով են սովորացնում, ոնց կրակես կամ նետերով։ Շատ սիրուն վայր ենք եկել։ Տեղը չեմ ասի։ Ֆանտաստիկ լավ բան է։ Մի հատ տես։ Go. Go.